Հանուն հոր եւ որդվո եւ օգնին սրբո ամեն։ Ուրեմն քաղաքը, ուր մենք կմեծնանք հաճախ, սիրելիներ, մեր դրացիները մեզի կճանչնան։ Ամեն մարդ մեզի գիտե, մեր հայրը, մեր մեծ մայրը, մեր դասընկերը, եւ շատ ադեն, երբ որ նաեւ համեստ կյանք ունենանք, կարևոր մեկը չենք լար, չենք տեսնվիր եւ մեր անունը հայտնի չլար։ Այսօրվա ավետարանը այդպիսի դրվագի մասին կխոսի։ Ասե Հիսուս Նազարեթի մեջ է, այն քաղաքի մեջ, որ ինքը ծնած էր, մեծած էր, ամեն մարդ գիտեր իր հայրը եւ մայրը, Հովսեփն ու Մարիամը։ Եվ օր մնալ, ինչպես մենք տվիրները ընթերցում գնեն, քաղաքի ժողովուրդեն Հիսուսին գլա, որպեսզի ինքը ընթերցումը կատարի։ Եվ այն ադեն 5 դագարանը կամ մեր գիծած մարգարեությունները մեծ մակաղաթի վրա գրված կրած, սկրոլ գսել, որ գպանան եւ գգարթան։ Եվ Հիսուս, երբ որ գպանա գգարթա, այդ խոսքերը Եսայի մարգարեն, որ հազարավոր տարի առաջ ասած էր, իր մասին էր այդ խոսքերը։ Ինքը գտարնա այդ խոսքերի իրականությունը։ Եվ Տերը կգարթա ասելով, Տիրոջ հոգին վրաս է, որովհետև զիս օձեց եւ ղրգեց աղքատներուն փրկության ավետիսը տալու, սրտափեգները, այսինքն սիրտը գդրվածները մխիթարելու, քերիներուն ազատություն բերելու, գույներուն աչքերը փանալու, հարստարվածները ազատելու։ Հիսուս պարզապես խոսք չգարթաց, այլ մեջ են զորություն գելներ։ Որտեղ Ղուկաս ավետարանը գսե, որ ամեն մարդու աչքերը սևեռված մնաց իր վրա, որ ասինչ հեղինակությամբ եւ իր հոգիով կգարթա։ Եվ երբ որ նստավ, մարդիկ թերին գնային, Հիսուս ասավ. այս մարգարեությունը, որ դուք լսեցիք, ահա այսօր իրականացավ։ Այսինքն մարգարեն, որ գխոսեր, այսօր իրականություն դարձավ, որտեղ ես եմ, որ եկած եմ ադիգա իրականացնելու։ Շատերը զարմացան, ասին, ասիկա Հովսեփի դղան չէ, ինչ կխոսի իր մասին։ Մենք Մեսիան կսպասենք, դու բարձ մարդ ես, մեր քաղաքացին ես, մեր գյուղացին ես։ Հիսուս, որպեսզի ավելի գրգռե իրենց, գսե, որ անշուշտ պիտի բժիշկ դուն քեզի բժշկե։ Հոսալ կատարյա հրաշքները, որ լսեցին կատարած ես Կափառնայում քաղաքի մեջ, ուրիշ քաղաք Մկարելիայի մեջ։ Եվ գսե, որ դուք ինձի չեք ընդունիր, որովհետև չընդունեցիք նաև Եղիա մարգարեին եւ Եղիսե մարգարեին։ Ձեր չընդունելու պատճառով Աստված իրենց կրկեց ուրիշ քաղաքներու մեջ եւ հոն է, որ իրենց հրաշքները եւ բարի գործերը կատարեցին, որտեղ այլ մարդիկ, այլ ազգի մարդիկ իրենց ընդունեցին։ Ժողովուրդը անշուշտ զայրացավ, որտեղ իրենց ազգային չեղերուն տվավ Հիսուս, եւ գսե, որ ժողովարանեն դուր հանեցին, այսինքն քիչ առաջ հիացած են իր խոսքով, բայց հիմա տվավ իրենց պատիվին, ժողովարանեն դուրս հանեցին իրեն, լերան ծայրը տարին, որպեսզի վար նետեն, որտեղ օրենքը գսե, թե մեկ ինքզինքը Աստված կնե, պետք է քարգոծվի կամ ժայռել վար նետվի։ Բայց Հիսուս իր կյանքը ինքը գուտա ինչպես գինենք, ինչ հրավ մեջեն անցավ եւ գնաց, որտեղ ժամանակը չէր ասած։ Ուրեմն նազարեցիները Հիսուսը մերժեցին, որտեղ շատ ծանոթ էր իրենց, բարձ մարդ դարձած էր իրենց համար, սովորական մեկն էր։ Ընտանիքը գիտեին, միշտ կտեսնեին եւ այդ շատ ծանոթությունը ինչ հրած էր, գուրացուցած էր իրեն։ Մարդոց կուրացուցած էր, չէին տեսնել իսկ իրական էությունը։ Մենք հավ սիրելիներ, Հիսուսի պատմությունները գիտենք, աղոթները գիտենք, տոնական օրերը գիտենք, ավանդությունները գիտենք, այնքան ծանոթ ենք, որ այլևս չենք լսել Հիսուսին շատ ավելի։ Հիսուս սովորական լավանցի դարձած է մեզի համար, կարծես որևէ մեկը եւ իր խոսքերը այլևս մեր վրա չեն հաստատել։ Սուրբ Գիրքը մեր սիրտը չի շարժեր, խիղճը չի արտընկալ, ապաշխարության, հարադեպ փոփոխության չի տանիր, կարծես Աստծո խոսքը երևի երաժշտությունը լա, background music կսեմ, որ փամ մնե, որ միշտ լսել եմ անանք բան մնա, որտեղ ներքուստ մեր սիրտը քոց է, մենք Աստծո կտեսնենք միայն արտաքինը եւ ոչ թե ներքինը, բայց Աստծո բերածը գիտելիք չէ, այլ կյանք է, որովհետեւ իրեն հետ հարաբերելով մեր կյանքը փոխվի։ Պողոս Արաքյալը ճիշտ ասուր համար գսե Եփեսացիս թղթի մեջ, գսե միշտ աղոթներուս մեջ
Հիշեմ ձեզ, որպեսզի մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Աստվածը, Հայրը, որում կպատկանի փառքը, ձեզի դա իմաստություն եւ հայտնություն բարգեւող հոգին, որպեսզի կարենաք զինք ճանչնալ։ Այսինքն մենք պետք է աղոթենք, որպեսզի Սուրբ Հոգին, որ անցյալ շաբաթ հոգեկալուստ էր, մեզի ցցնե, թե ով է ինքը, ով է Աստված, ինչ տեսակի Աստված կյանք ուզի ես ապրին եւ նորոգ է, այլապես կրոնքը գտարնա չոր բանը եւ կրկնվող բանը։ Առաքյալը գսե, որ խնդրեցեք, որ Աստուծո Հոգին խորուն հարաբերության տա։ Ամենաթյուրին ձևը Քրիստոսին մերժելու կարծելն է, որ ես ամեն բան գիտեմ, որ ինձի գսե, այլևս նոր բան չի գա, որ Տերը ինձի կգնասի։ Մենք ընդհանրապես նազարեցիներու պես հարմար, հանգստացող փրկիչ կփնտրենք։ Մեկը, որ մեզի մարդարավեր չի նետել, այլ գնե, ինչ որ մենք կուզենք։ Մեզի համար հրաշք կնող, օրտնող, ծրի հաց և ցուկ բաժնող, չուրը քինի դարձնող, անանք մեկը կփնտրենք, բայց Հիսուս կմերժե մեզի համար հրաշագործը լալը, որտեղ իր գործը չէր եկած հրաշներ կատարելու, այլ եկած էր քարոզելու և Աստծո արքայությունը հայտարարելու։ Եվ Հիսուս կսե, որ ես զվարճանքի համար չեմ եկած, entertainment չեմ ձեզի համար, այլ գուզեմ, որ լուրջ քայլելով ինձի հետևիք։ Adorամարը սավ ինչը արեք ինձի հետևելու համար, ձեր խաչը արեք և ամեն օր հետևես եկեք։ Չսավ ձեր տելեֆոնները արեք, ձեր ինստագրամները արեք, ֆոտոապարատները արեք ինձի հետևեցիք։ Ոչ, սավ ասիկա լուրջ ճամփա է և լրջություն ունեցողն է, որ բդուղք ունենա այս ճամփային վրա։ Մենք մեր օրենքով գուզենք Հիսուսը քալեցնել։ Ինչ կսենք, օրհնե մեր կյանքի ծրագիրները, բայց մի փոխեր անենք։ Ինչպես երբ որ գաղութենք, գսենք Եղիցի գամքո, այսինքն գամքը դլա, վերջը մեր ուզածները գսենք, ասիգա գուզենք կլա, ասիգա գուզենք կլա, ասիգա գուզենք կլա։ Գսենք ները մեզի, բայց չենք ուզեր ապաշխարենք։ Մենք գսիրենք մեղքը, հանգիստ գուզենք ունենալ առանց զոհողության, խաղաղություն գուզենք ունենալ առանց աղոթքի և Քրիստոսի հետ ժամանակ անցնելու։ Ինչպես խաղաղություն ունենա դուրսինները, երբ որ Աստված չի ճանչնար։ Ժամանակավոր թմրեցուցիչ կրնաս ունենալ, բայց այդ խաղաղությունը, որ Քրիստոսը սավ ես կթողում ձեզի, չես կրնար ունենալ, մինչև իրեն չերթաս։ Արքայություն գուզենք երթալ, առանց հոգևոր դիսցիպլին ունենալու, աղոթքի ունենալու։ Օրմը գաղութեն, օրմը եղեցի երթամ, մեր մտքին մեջ է, բայց այդ օրմը չենք գիտել։ Գսենք, գսիրենք Հիսուսը, բայց իր վերած պատվիրանները ես կզադեմ, որը պիտի կործադրեմ։ Հայրս և մայրս հարկելը կարևոր է գլխուս վրա գսենք, բայց սուտ մի խոսի, մի կողնար, մի շնանար, ուրիշի ունեցվածքին աշմիտիր, ադոնք աստարու բաներ չեն, ադոնք պետք է ենենք, որ ապրենք։ Ուրեմն ինչ կլա, մենք Քրիստոսին գսենք, որ մոդեցիր մեզի, բայց մի են քիչիկ, որտեղ ես իմ վիճակս կսիրեմ։ Adorամար Տերը շատ խիստ է իր խոսքերու մեջ, գսե, որ չգարձեք, թե ով որ ինձի Տեր գսե, երկնքի արքայություն պիտի մտնե, այլ պիտի մտնե միայն անիգա, որ երկնքի մեջ գտնվող իմ հորս կամքը կկատարե։ Այսինքն Աստծո կամքը կատարելը մտերմություն է։ Եկած երևակայեցեք դունիմը մեջ մարդիկ, որ կաբրին, մեկը մյուսի կամքը չկատարե։ Մեկը բադվանը պացիկ է, մեկը շոֆաժը պացիկ է, մեկը գոշիկները սալունի մեջ տեղն է, ինչ կլա, խարնաշպոտ կաղոս կլա, դուն չլար, որտեղ մենք իրարու գամքը չենք կատարել, նույն ձևով Աստված կսե, եթե իմ գամքս իթև չկատարեք, ձեր մեջը խաղաղություն չեք ունենալ։ Ուրեմն Հիսուսը կմերժենք, երբ իր առաքելության գործին մաս չենք կազմեր։ Եվ ինչ էր իր առաքելությունը, որ ասինք, աղքատներուն փրկության ավելից տալու, սրտով փեգվածները, սիրտը կտրածները մխիթարելու, գերիներուն ազատություն բերելու։ Երբեմն գսենք, որ աղքատներ չկան մեր շուրջը, սրտափեգներ, ներվածներ չկան մեր շուրջը, գերիներ չկան մեր շուրջը, հայ գերիները Բաքուի մեջ են գսենք, չէ՞։ Բայց այսօր գիտեք, որ շատ գերիներ կա մեր դուներու մեջ, որ բեյսմենտներեն չեն ելներ, արևի լույսը չեն ուզել տեսնել, որտեղ ցավ ունի, տրոմա ունի, մեկը պետք ունի իրենց հեռացանելու, սելու ինչպես ես, մինագությունը գխեղտե շատերուն և մենք անտարբերենք։ Կմերժենք Քրիստոսի առաքելությունը և կգանդեսենք
քաջալերել մենագության մեջ գտնվողը։ Առատ հերացայինը հերացայն է, ըստ ինչպես ես։ Այդ չունի շատ բաներ, որտեղ այսօր մարդիկ ամենին շատ ինչ կուզեն ուշադրություն։ Եթե չեք հավատա, Instagram կասեք, մարդիկ տեսեք ինչեր գնեն, որ մեկը իրենց ուշադրություն դարձնեն։ Որտեղ երբ որ ես ուշադիր եմ մեկու հանդեպ, կսեմ, որ ցուն կարևոր ես ինձ համար, ես կհարգեմ, ես կսիրեմ ձեզ։ Նեղության մեջ եղող ընտանիքներուն գսենք Աստված մեծ է, բայց գրպանս չեն բանալ իրեն հանդեպ։ Ձերքիս ուժը չեմ ուզել կիսել, չեմ աղոթել իրեն համար, միայն լեզվովս կսեմ։ Հակոբոս Արաքյալը եթե գսեմ մեկը նեղության մեջ է եւ դու փամը չես սներ, ասել է որ հավատքը անօգուտ է։ Չես կնարսել քնախաղության, պետք է հակոստը տանես եւ իրեն տաս։ Կանդեսենք Աստծո առաքելությունը եւ չենք ներել մեզի նեղացնողներ։ Շատերս տարիներ քենը մեր սիրտը կպահենք, կքալենք կնմանի մարդուն, որ աչքը մշուշոդը չի տեսներ, երբեք բժշկի չի երթար, եւ կգարձե նորմալ է անոնք տեսնելը։ Քենը նախանցը մեր սիրտը ադան մշուշի մեջ կպահեն եւ ад մշուշով կքալեն։ Միջև չերտանք դիրոջը չի համերալի։ Կանդեսենք, երբ առիթ ունենք Աստծո մասին խոսելու, բայց կվախնանք, կսենք մեկը չեն հասկնար, բայց Տերը ինչ կսե, ովքեր որ ինձի մարդոց արտեպ չթավանին, չխոսին իմ մասիս, ես ալ իրենց պիտի չթավանին, հրեշտակվելու եւ որս նարցով։ Ուրեմն շրթունքներով կմեծարենք Քրիստոսը, բայց չենք օգներ այն մարդոց, որոնց ինքը եկավ փրկելու եւ մասնագից չենք գլար այդ առաքելության, որ ինքը կանչած է։ Ուրեմն մեծագույն մերժումը սիրելիներ անդարբերությունն է։ Նազարեցիները ուժով բռնեցին Հիսուսը, դուրս տարի ժողովարանը եւ քաղաքը։ Մենք Հիսուսը ուժով չենք բռնել, մենք պարզապես շատ ադեն անդարբեր ենք, ինքը հոն է կամ հոն չէ։ Ժամանակ չունենք աղոթքի, մեր ավետարանը միշտ քոց է, բադարակը ռուտին դարձել է, պիտի երթանք որտեղ հայ ենք, պիտի երթանք որտեղ հոգյանքից տունենք, այսինքն ամեն ինչ մագերեսային է։ Քրիստոսին միշտ մեր ավելցած ժամանակը կհասնի, ոչ թե առաջի ժամանակը, ոչ թե ամենեն կարևորը, եւ աբրուստով այնչափս պահենք, որ գմորնանք կյանքի մասին։ Ուրեմն անդեսումը քայլ առ քայլ գլա, մենք կրոնական գերևինք, բայց մեր մեջը Աստուծո սեր չկա։ Իսկ Քրիստոս կսե ես եկա որ կյանք ունենաք, հետս ավելիով կյանք ունենաք։ Թող Աստված օրհնե, որ չնմանինք այդ նազարեցիներուն, որոնք Քրիստոսին թույս վռնդեցին, այլ նմանինք անոնց, ովքեր մինչև խաչը կացին եւ ասին, որ քու մեջ դե կյանքը, դու ես ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Հավիտյանս հարգելից ամեն